Jo, Klaves? Ահ, մերսիք ես շատ։ Ես ու վիդեոկանգաս քեզ էինք մանգալի, զանգում էինք, հեռավսը չէր պատասխանում։ Որոշեցի ինքս սկալ։ Ու երևի այդ ստիշ չէր, աստված գլխի գցեց։ Ինչի համար ես ինձ համար այսքան բանանում, հորդ սրտով չի լինի։ Ճիշտ ասած, ես նրան հակառակվեցի, մենք վիճեցինք, բայց ավելավ այդ թեմայով չխոսանք, հա։ Չեմ կարող չխոսել։ Դու Բեկնազարյանն ես, ես Բալայան, ու դա մեզ համար մեծ խնդիր է։ Տանում մենք ենք մեզ համար դա խնդիր դարձնում։ Հիմա ասեմ քեզ խնդիրը ինչու՞ն է։ Դու չես ուզում, որ հերդ քեզնից երես դարձնի։ Ես էլ չեմ ուզում, որ դու իր հրամանները կատարես։ Ու դրա համար մեր աշխարհը այսքան փոխվել է։ Բայց մի ժամանակ տենց չէր։ Ված սովորություն ես դարձրել, որտեղ պատային գնում ես։ Ասեցին ված ես, հա՞։ Դու կարող ես մեզ երկուսով թողնել։ Որտեղ գտաք իրար։ Մենք միշտ գտնում ենք իրար, եթե իհարկե իրար կարիք ենք ունենում։ Ես էլ հիմա քո կարիքն ունեմ, արի խոսալու բան կա։ Ֆրիկ, գնա, շնորհակալ եմ քեզ։ Ինձ թվում ա դա հրատապ բան չէ, պապ, կլինի հետո։ Չէ, չի լինի հրատապը։ Բայց ես ընկերոջս չեմ կարող այս վիճակով թողնել, ինքը լավ չի։ Չհասկացա, լավ չի, դրա համար հիվանդանոց գոյություն ունի։ Կապել կան լիքը բալայաններ, ովքեր կարող են զբաղվել իրենց ազգականով։ Իսկ դու ինչու ես ախպորս դրես շիշը ու խորովում։ Ասեմ իմանաս, որ ինքը շատ բալայաններից ավելի թանկ է իմ համար, հետո ինչ որ քո տղեն է։ Ֆրիկ, պետք չէ հակառակվել։ Լավ արեցի։ Հիմա արի գնանք թող երեխեքն էլ քեզ տեսնեն, որ հանգիստ լինեն, չնայած ես ավելի հանգիստ կլինեմ այն ժամանակ, երբ որ գնանք հիվանդանոց։ Ես քեզ ասեցի, որ չեմ ուզում։